Վերջինը չէր, իրավաբաններից հարցնում են։ Խնդրում եմ տեղեկացնել, արդյոք քաղաքային գրադարանների բացման հետ կապված որևէ որոշում կա, վճարվում են աշխատակիցները, եթե այո, արդյոք ամբողջությամբ, և մանկապարտեզներում կգործեն երկարօրյա խմբերը։ Շնորհակալություն հարցի համար։ Մանկապարտեզներում հիմա քննարկվում է երկարօրյա խմբերը գործելու հարցը, և այդ մասին ավելյալ տեղեկատվություն մենք կտրամադրենք մեր համակարգացներին, ինչ կապված է կրթական, բացի կրթական հաստատություններից, ինչ կապված է մշակութային հաստատությունների հետ։ Գիտեք, պարտի որոշման մեջ կար այն կանոնակարգը, որով պիտի շարժվեն մշակութային կազմակերպությունները, դեռ գրադարանների մասով ոչինչ չկա, բայց թատրոնները և այն հանգարանները, որոնք գործում են բացօթյա, հնարավորություն ունեն աշխատելու։ Թատրոնները միայն փորձերի տեսանկյունից առնվազն մինչև 10 մարդու ներգրավվածությամբ և ամբողջական կանոնները պահպանելով։ Ինչ վերաբերում է թատրոններին, թանգարաններին, ևս մի կարևոր հարցի եմ ուզում անդրադառնամ, բնականաբար ունենք մենք կազմակերպություններ, որոնց ընդհանուր բյուջեն գոյանում է ոչ միայն պետության կողմից տրված սուբսիդիայով, նաև իրենց սեփական եկամուտներով, թատրոնների, թանգարանների դեպքում դա տոմսերի վաճառք է, թատրոնների դեպքում դա նաև վարձակալություններից եկած գումար է, և շատ դեպքերում նաև աշխատավարձի ֆոնդերում ունենում են խնդիրներ այն կազմակերպությունները, որոնք չեն կարողանում ձևավորել արտաբյուջե, և մենք Երևանի քաղաքապետարանում քաղաքապետի ֆինանսական գծով փոխքաղաքապետի հետ քննարկել ենք այս մոտեցումը, և մենք այն կազմակերպությունները, որոնք Երևանի քաղաքապետանի ենթակայությանը և կունենան ֆինանսական որոշակի խնդիրներ, որպիսի կարողանան 100%-ով վճարել իրենց աշխատողների աշխատավարձը, Երևանի քաղաքապետարանը կֆինանսավորի այդ բացը, որպիսի հնարավորություն ունենան մեր աշխատակիցներին 100%-ով վճարելու իրենց աշխատավարձը։ Ինչ վերաբերվում է համայնքային ենթակայության մի այլ կազմակերպության, դա Երևանի կենտրոնաբանական այգին է, այսօրվանից այգին արդեն գործում է անվտանգության բոլոր կանոնները պահպանելով, մենք հիմա քննարկում ենք նաև մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնների, գրադարանների և այլ կազմակերպությունների գործունեության հարցը, ուղղակի մշակվում է նորմերը, գուցե մանկապատանեկան կենտրոններում միայն անհատական պարապմունքների տեսանկյունից դուրս գալով, իսկ մասսայական պարապմունքները դեռ վաղ է խոսել այն մասին, թե մենք երբ կկարողանանք այդ պրոցեսին վերադառնալ, և ես ուզում եմ, որ այս մանկապարտեզների բացվելը այլ կազմակերպություններ ընկալեն որպես ուղղակի անհնարինություն փակ պահելու, որովհետև այս երկու օրերի ընթացքում մենք հարյուրավոր զանգեր, առաջարկներ ենք ստանում, բայց ինչու, եթե մանկապարտեզներում կարելի, ինչու այլ կազմակերպություններում մանկապատանեկան կենտրոնում չի կարելի, սա ուղղակի անհնարինությունից դուրս գալով պետությունը գնացել է այս քայլին, և սա պետք է դիտարկել միայն այդ տեսանկյունից։ Իսկ մնացած ոլորտների մասով առանձին ցանկացած ոլորտի համար արվում է քննարկումներ, և եթե լինի հնարավորություն այդ ոլորտները նույնպես որոշակիորեն բացել ու աշխատելու հնարավորություն թույլ տալու հետ, բնականաբար մենք այդ հնարավորությունից կօգտվենք։ Այսքանով ուզում եմ սահմանափակվել, և կարծում եմ, որ մենք բոլոր կազմակերպությունները, որոնք ենթարկվում են Երևանի քաղաքապետարանին, նաև սպորտ դպրոցների մասով, ի դեպ ասեմ, մենք նաև քննարկում ենք հունիսի 1-ից, քանի որ հավաքականները արդեն սկսում են պատրաստվել, և հավաքականները ձևավորվում են նաև մեր դպրոցների, սպորտ դպրոցների մարզիկներից, մենք նաև անցկացման, սպորտային պարապմունքներ անցկացման նոր կարգ ենք մշակել, արդեն համապատասխան տեղեկանքները տալիս են մեր բաժինները, թե արդյոք ինչ գումարի մասին է խոսքը, որպիսի մենք կարողանանք անվտանգության նորմերը համավարակի կանխարգելման պահենք, և նաև քաղաքապետարանը բնականաբար պատրաստ է հոգալային բոլոր ծախսերը, որոնք ենթադրվում է անել, որպիսի մենք կարողանանք համավարակի կանխարգելումը արգելենք, բայց միաժամանակ գործունեությունը ծավալեն, որպիսի կարողանան մեր հավաքականները կազմվեն։ Ես կարծում եմ, որ այս դժվարին փուլը մենք կհաղթահարենք մեր կոլեկտիվի հետ, մեր կոլեկտիվների հետ, ստեղծագործական կոլեկտիվների, կրթական կոլեկտիվների, սպորտային կոլեկտիվների հետ, և փառքով դուրս կգանք այս փորձությունից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, մենք էլի հարց ունենք, ներողություն։